Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, կառավարությունը ներկայացրել է պետական պաշտոնների եւ պետական ծառայության պաշտոն զբաղեցնող անձանց վարձատրության մասին օրենքի փոփոխությունը։ Ընդհանրապես մենք խոսում ենք սոցփաթեթի շահառու հանդիսացող հանրային ծառայողների սոցփաթեթի գումարները նույն գումարի շրջանակում երկու այլ ուղղությամբ օգտագործելու հնարավորություն տալու մասին։ Որևէ այլ փոփոխություն, ֆինանսական փոփոխություն բյուջեի վրա բեռի ավելացման առումով չի նախատեսվում, շահառուների շրջանակի ընդլայնում այս նախագծով չի նախատեսվում և ընդամենը մենք հնարավորություն ենք տալիս այն անձանց, ովքեր համարվում են սոցփաթեթի շահառուներ, գումարներ ուղեն ոչ միայն հիպոթեքի, այլև պետական սուբսիդավորմամբ ուսման վարկի մարմանը և նաև հնարավորություն ունենան օգտվելու սպորտային համալիրի ծառայություններից։ Նախագիծը քննարկվել է մեր հանձնաժողովում որպես գլխադասային հանձնաժողով, այստեղ հնչած շատ հարցեր մեր ընդդիմադիր գործընկերների հնչել են հանձնաժողովի նիստում, քննարկվել են, բայց դեժավյու է ստացվում նույն հարցերը, նույն շեշտադրումներով, բա սոցիալապես անապահով մյուս անձանց խնդիրները, շահառուների շրջանակը։ Մենք ասում ենք, որ հարգելի գործընկերներ, որքան ես, որքան մյուսները, նույնքան էլ եւ դուք ունեք օրենսդրական նախաձեռնության իրավունք, բերեք սուբյեկտների շրջանակը ընդլայնելու նախագիծը, բերեք այլ նախագծեր, որևէ ձևով կաշկանդված չեք, մեր հանձնաժողովի առաջին նիստը շատ ավելի օրինագծերով բազմազան դարձնելու եւ ավելի հետաքրքիր դարձնելու։ Այս նախագիծը եղել է պատրաստ դեռ նախորդ գումարման ազգային ժողովում, բայց ազգային ժողովի արձակման հետ կապված մենք չենք հասցրել այս նախագիծը քննարկել եւ քվեարկել, հետեւաբար ըստ պատրաստ լինելու եւ նաեւ առաջնահերթության, որ ավարտվում է նաեւ ֆինանսական տարին, մենք տալիս ենք հնարավորություն նույն գումարի շրջանակում մարդը կարողանա եւս երկու ծառայություններից օգտվելու։ Ես կարծում եմ, այո, հանրային ծառայողների մեծ մասը սպասում է այս օրենսդրական փոփոխությանը եւ կոչ եմ անում բոլորին կողմ քվեարկել եւ հանձնաժողովն էլ տվել է դրական եզրակացություն։